Fortune سيري لي هذا فورتنايت ايسر وزمام ذا سوستال وزور شارفي համար որը գործվում է հայելունով եւ շատ շատ հեշտ է եթե գործում եք նման հաստելով ու շատ արագ է բարձրանում շատ արագ է գործվում ոչ մի չոպս գոյություն չունի չոպսը կարող եք ընտրել ինքներդ եւ սա կարող եք գործել որպես նուդ այսպես կլորացնեք իրարամրացնեք եւ երկար շատ գեղեցիկ է լինում երկար, որ մի քանի տակ էսպես պտտեցնում են վզին, շատ-շատ գեղեցիկ է լինում։ Ուրեմն, ես հիմա կգործեմ, այսպեսի թելով ինքը էլի հաստ է, բայց այսպես պտտացված պարանի նման, կարծում եմ նման գործվածքը պետք է լինի հաստ թելով, որ շքեղը լինի, ով էլի սիրուն եւ կգործեմ 6 համարի հելունով։ Ուրեմն հավաքում եմ ես 15 հատ, բայց դուք պետք է հավաքեք այնքան, ինչքան որ ուզում եք։ Մոտավորապես 1 մետր, 2 մետր, եթե ուզում եք, արդեն այս պարանի շնորհիվ կարող եք ձեր չափսը որոշել։ 5, 6, 7, 10 4, 15. Ուրեմն բարձրանում ենք 2 ուղակ, 1 և 2, թել ենք վերցնում և 1-2 երորդ ուղակից գործում ենք թելով կիսատություններ, բոլոր գործվածքը միայն այդպես է, թելով կիսատություն, թել ենք վերցնում և անցկացնում, այսպես։ Ես ուզում եմ ինձ էլ գործեմ, բայց ինչքան ժամանակ է, ես ինձ եմ ուզում ինչ-որ մի բան գործեմ, որ ասում են կոշկակարը կոշիկ չունի, հիմա իմն է, գործել, կարել գիտեմ, բայց երբեք ինձ չեմ գործում և չեմ կարում, այդպես է։ Ուրեմն առաջին շարքը, այսպես առանց թելով փոքր սյուներ եք գործում, ինչքան հնարավոր է թույլ եք գործում, պետք չի շատ ձիգ գործել, որովհետև ինքը շատ-շատ խիտ կլինի և մի քիչ ավելի ոնց-որ չոր կլինի, ինչքան խիտա գործվածքը այնքան չորը տա լինում, իսկ սա հենց արդեն իսկ մեծ-մեծ ու ինքը կպաշտմանի, եթե նորմալ թելով գործեք էլի բրդյա։ Հիմա երկրորդ շարքը բարձրանում ենք 1-2 պտտեցնում ենք, ուրեմն այստեղ ուշադրություն այստեղ պետք է դարձնել, կարևորը հենց սա է, ուրեմն այստեղ լինում է ոնց որ մեկ նայք այստեղ և գործվածքներ են լինում, 1-2 թել պլյուս այստեղ 3, այս ծորենայուսը այստեղից չենք գործում, ոչինչ, գործում ենք այս մի թելից, նա վերցնում այդ թելը, մենք թել ենք վերցնում և այ այստեղից, նա որ գործում ենք մենք, այստեղ մնում է 2 հատը, 2-ս այստեղ են մնում, կրկին այսպես թել եք վերցնում, որ այստեղից նայում եք, էլի այդ ծորենահյուսը կա և այստեղ կա, պետք է այսը օգտագործեք, այսպես թելով գործում եք իրեն շատ թույլ, պետք չի ձգել, որ պտտեցնում եք, նայք սա մնաց այստեղ, ամբողջ տեսքը դրանում է, եթե այս մյուսից գործեք, արդեն այս երկուսի
առաջինից գործեք, արդեն գործված գորիշ է, կարող եք եւ այստեղից է գործեք, որ այս ծորենահյուսեր կգան այս կողմի վրա։ Գետինք, նայք ինչ կան սիրուն հլինում այստեղ, ինքը որ հաստել է և շու ունհելունն էլ է հաստ արդեն, դրանում է հենց շկեղություն այլի, ինձ թվում է բարակ թելով ու բարակ հելունով սիրուն չի լինի, շատ շատ նուրբ կլինի, ինքան պետք է բարձրանա, նայք արդեն կլինի մոտ 2 սանդիմ, ամենը երկու շարք ենք գործել, կարծում եմ մեկ օրում էլ կարող եք գործել և կրել, մի քանի ժամում։ Եվ այս վերջինը այսպես, կրկին երկու հատ բարձրանում ենք, նայք այստեղ, գործվածքը հիմա ինչպես է, եւ այստեղ կա, եւ այստեղ, եթե ցանկանաք միայն մեկ կողմում լինի սա, այսինքն այս կողմում չլինի, այս կողմում միշտ այսպես լինի, ուրեմն որտեղ որ սա է, կարող եք գործել այստեղից, այս թելը որ գործեք, երի կրկին տենց կլինի, բայց եթե արդեն շարֆը պտտեցնեք, կերևա մյուս կողմում այսպես, մյուս կողմում այսպես, դե համար ինչ-որ պետք է սիմետրիա լինի, էլի պետք է պաշտպանվի դա։ Հիմա կրկին էլի այստեղ տեսնում ենք սա, չենք տեսնում, որովհետև խավար, ուրեմն այստեղ այսպես է և այսպես, կրկին գործում ենք այս թելից, թելինք վերցնում, հենց առաջինից այս գործում, հեշտ և արագ, տեսնեմ ժամանակ լինի ինձ էլ գործեմ, շատ դուրս եկավ սա, այստեղ մեր ֆրանսիացի գործողներն են սա գործել, ես է ցանկացա ձեզ ցույց տամ, այստեղ ունենք լավ մասնագետներ շատ, անեք մի կողմում սա է, մի կողմում սա, հետո արդեն այստեղից որ սա գործենք, սա նույնց կլինի այստեղ, շատ շատ հեշտ է, շատ, միայն թելով կիսացություն էր, նա մեկ շարքի կգործան, որ ավելի պարզ լինի ձեզ համար, որ ու մեկ էլ աչեսը, այ այստեղ պետք է ուշադիր լինել, որ ավել չգործել, թե չինքը կլայնանա, երկու հատ բարձրանում ենք, այստեղ այսպես է լինում գործված, այստեղ այսպես, հիմա որ մենք արդեն այստեղից են այսա գործենք, նայք արդեն այս կողմում երկու հատ երևում, այս թելը ճիշտ ասած տանակար, ես չեմ կարող հիմա ձեզ ասել ինքը ինչ թել է կոչվում, բացի դա էլ մեզ մոտի թելերը Հայաստանի թելերից շատ շատ են տարբերվում, որ ճիշտ ասեմ խանութներում մեզ մոտ չեմ տեսել, բայց Հայաստանում կարծում եմ որ շատ շատ կլինեն, այստեղ մեկ թելի խանութ ունենք նորմալ, բայց այնքան թանկ է թելերը, 6-7-8 եվրո, ու գլխարկներն էլ 8-10 եվրո,
բացարձակ անհնարին էլի, ճիշտ է, ձեռքի աշխատանքը մի փոքր թանկ է այստեղ, բայց պետք է մեծ քաղաքում ապրես, որ կարողանաս վաճառ կան ունենաս, թե չէ փոքր քաղաքներում 10 եվրոն էլ իրանց համար թանկ։ Իրանք հակած շորեր են առնում։ Այսպես, նայք մի կողմում, եթե սովորաբար այնպես արեք, որ ճիշտամիշտ մի կողմում այսպես է լինում, բայց եթե դուք հիմա հաջորդ շարքը, այսինքն հիմա սա վերջացրել եք, ձեր համար չափսը նորմալ է, եթե ուզում եք կրկին մեկ հատ գործեք, արդեն այս մյուս կողմն է այսպես լինել, դրա համար հիմա այսպես կարող եք ընդամենը գործել, սա ասենք հիմա վերջին շարքն եք, չեք ուզում այսպես մնա, ընդամենը գործում եք հենց այս առաջինից այս, սա թողնում եք, այս երկու երեք, այս երկրորդից, թելը վերցնում եք և այս երկրորդից միայն մեկ թելով, այս մյուսը մնում է, սա և սա մնում է, նայք ինքը այստեղ էլ է մի փոքր թել մնում, այ այս մեկը մնում է այստեղ, և այստեղ էլ է մնում, գոնե որոշ չափով եզրերը ավելի նորմալ են լինում, նմանվում է մի փոքր սրան, քան հենց այսպես վերջանա, ասեք այստեղ մեկ թել այստեղից է լինում, այստեղ մի փոքր դժվար է երևում, բայց մեկ թել էլ այստեղ կա, այսքանը գործեք հաստելով, հաստելունով, ինչ նոր հանդիպում, պատամ։